Köpeğlerin hayreniki bir burhova. Հազարավորները դեռ սպասում են։ Հարգենք նրանց հիշատակը հայրենիք։ Շնորհակալ եմ։ Հիմա ուզում եմ ամբյորի մոտ հրավիրել Չկերով, բայց հայրենիքը պաշտպանող է, նա Ոչինչ ձեզ Սենք Զորվա հանրահավաքը Օրինալներ միսկոս ամեն Հայր մեր որ հերկինս ես Սուրբ եղիցի անունքը Եգես ցարքայությունքո Եղիցին կանքո Որպես հերկինս եւ հերգրի Ասած մեր հանապազոր Տուր մեզ այսօր Եվ փող մեզ պարտիս մեր, որպես եմեք փողունք մեր հոց պարտաբանած, եմ մի տաներս մեզ ի փորձություն, այլ պրկիազ մեզ ի չարե, սիքոյ արքայություն և զորություն և պարք հավիտյան սամեն։ Սուրբ խաչի ես աղաչես սուրգստեր, ձրիսվավ դրգես ես մեզ ի մեղած, և կեցուցեր շորի ողորմության դյուրով, Գալ վերածված մեր կեսոյ ողորմյան։ Ինչ եմ հույս ավատացելոց Քրիստոս աստված մեր, Պահիան, Պանյա և որդիս հայոց, ծախ և ես գյուրս աշխարի, և ես բանակս հայոց, և զրաչի կացյալ ժողովորդս, ընդովան և ծուպ է պատկան խաչույթ պեղավության, Հովանյակ ծուպ է պատվական խոն, այժմ է միշտ և հայտյանը հավիտենի ամմեն։ Սիվերի հավատավոր ժողովորդ, այսօր ես շատ տպուր եմ, տպուր եմ նրա համար, որ գործրել են արցախի տարած։ Այսօր ես շատ տպուր եմ, տխուր եմ նրա համար, որ գործրել ենք արցախի տարածքի մի մասը, տխուր եմ նրա համար, որ այսօր մեր զինվորների մարմինը գտնվում է այնտեղ, ուր թշնամին է, գրավյալ տարածքներում, բայց մենք Մեզ համարում ենք հպարտ քաղաքացիներ։ Կարող ենք ասել, պատճառը որն է, որ մենք հպարտ քաղաքացի ենք։ Հպարտությունը մեծ մեղք է։ Այսօր բազում երկրներ, գերտերություններ, որոնք պատերազմի մեջ են, բայց չեն ասում հպարտ քաղաքացիներ։ Իսկ մենք կործնելով մեր տարածքները
մերձինվորների մարմինները թողնելով այնտեղ, և մենք մեզ հպարտ քաղաքացի ենք համարում։ Սիրելի ներկաներ, ես գիտեմ, որ եկել եք այստեղ ձեր արդարձայնը բարձրացնելու, բայց կան մարդիկ, որոնք ուզում են այս ամենը կրկնի վերածել։ Եթե այդպիսիները կան, խնդրում եմ, բաղը մյուս օրը հավաքվենք ու գնանք այնտեղ, որտեղ պետք է կրվել։ Այն սահմանում որտեղ թշնամի մեզ է սպասում, մենք պիտի մաքրենք մեր երկիրը, սա դեռ սկիզբն է։ Այսօր Դադիվանքի պարսպի պատերի տակ թուրքն է քայլում, երեք ուդիները այնտեղ իրենց ծառայությունն է մատուցել, բայց մեր հոգևորականների ներկայությամբ։ Այսօր դրա մասին պետք է մտածենք, մենք պետք է հզորանանք մեր հավատքի, մեր սիրո մեջ։ Գիտեք, երբ բանից սկսեցինք պարտվել, որ մենք սկսեցինք մեր ժողովրդի մեջ բարակտում առաջացնել, սպիտակներ, սևեր, արցախցիներ, հայաստանցիներ, մենք հայ ենք։ Մենք պիտի ապաշխարենք, մեր մեջ պիտի լինի աստվածային սեր, եթե եղավ աստվածային սերը, մենք կգնանք ու կհաղթենք, մեր տարածքները մեզ է սպասում։ Աստված օրդի ձեզ, Աստված պահապան ձեզ, իմ հայ ժողովուրդ։